Մինասյան, դուք նշեցիք, որ դա զորամաս չէր, պահպանման ծախսերն ավելի շատ էին, քան հիմնական գիններ, հա, այդ տարածքի, ենթադրենք, լավ, զորամաս չէր, հողատարածք էր, պետական պետության էր պատկանում, երբ 4 միլիոն դրամը վեր վաճառվում մոտավորապես, եւ դա ձեր համար խնդրահարույց չի թվացել այն ժամանակ, եւ եթե ոչ, ապա հիմա կոնե, երբ դուք արդեն տեղյակ եք, որ վաճառքից ընդամենը մի քանի ժամանակ անց այդ նույն հողատարածքը 18 միլիոն դրամով գրավադրվել է, չեք կարծում, որ այստեղ խնդիր է եղել, որ ավելի էժան կնով է վաճառվել, եւ ում մեղքն է դա, եւ նաեւ Տիկի Խամոյանը նշեց, որ հաջորդ հաջորդ միջնորդագիրը վերաբերել է հրթիռների գործին, եւ 5.1 միլիարդ դրամի վնաս է հատկացվել պետությանը, ստեղից ինչ որ բան կարող եք մանրամասնել դուք, շնորհակալություն։ Այդպես թիվ չկա այդ հարաբերությունների մեջ, ես խնդրում եմ մի քանի գործեր մի խառնեք իրար եւ ներկայացրեք, 3 հստակ միջնորդություն է եղել եւ 3-ում տարբեր բաների մասին է խոսում, 5-ու չգիտեմ քանի միլիարդ դրամի հարցը կապ չունի ձեր կողմից նշված հրթիռների գործի հետ։ Աներողություն, խնդրում եմ, ես մի հասկացում։ Ուրեմն պետության եւ բանակի գործունեության հիմքում